Ռուբեն Վարդանյանին Ադրբեջանում խոշտանգում են։ Ինչ է արել այս առումով մեր արտաքին հետախուզությունը, հասկանա ինչ է կատարվում նրա շուրջ։ Եվ առհասարակ մյուս գերիների հետ կապված։ Շնորհակալություն հարցերի համար։ Խնդրում, ասում են հոգեներգործություն է եղել։ Ինչ հոգեներգործության մասին։ Խնդրեմ, մի քիչ հեռու կպահենք, հանկարծ չխանգարենք իրար։ Շնորհակալություն հարցի համար։ Ծառայությունը իր մանդատի շրջանակներում իր հիմնական գործառույթը հետախուզական տեղեկություններ հավաքել, ամփոփել եւ ներկայացնել քաղաքական ղեկավարությանը եւ ձեր կողմից բարձրացված հումանիտար հարցի, գերիների հետ կապված հարցերը նույնպես եղել են մեր աշխատանքի թիրախում։ Հաջորդ հարցը։ Ինչ եք պարզել, ինչ է պարզվել։ Քաղաքական իշխանությանը ներկայացրել եք, բայց հանրությունը Ձեր կոռեկտը հետախուզության, ձեր հարցը հետախուզության ծառայությանը մանրամասնելու վերաբերյալ համարում եմ ոչ կոռեկտ։ Հաջորդ հարցը։ Ինչի՞։ Ինչն է ոչ Հաջորդ կոռեկտ։ հարցը։ Դա էլ է հարցը։ Հանրային հարց է, շատ հետաքրքրող հարց է հանրային։ Չկան, ես մտնել եմ նիստի։ Գրիգորյան։ Գրիգորյան։ Ընդհանրապես ծառայությանը նման մանրամասների վերաբերյալ հարցը մասնագիտական տեսանկյունից կոռեկտ չէ։ Տիկին Գրիգորյան, ձեր զեկույցը, կառույցի հրապարակած զեկույցը նախորդ տարվա գործունեության վերաբերյալ նշում էր, որ ադրբեջանական ինչ որ գործընթացներ չկա։ Դա դուք ինչու եք, կառույցը ինչու էր այդպիսի շեշտադրումներ դրել, հաշվի առնելով, որ մշտապես Ադրբեջանից կան սպառնալիքներ։ Արտաքին հետախուզության ծառայությունը մասնագիտական ծառայություն է։ Ծառայության խնդիրն է գնահատել Հայաստանի Հանրապետության շուրջ առկա արտաքին ռիսկերը եւ ծառայությանը, նաեւ հանրությանը տեղեկացնել հնարավորի եւ թույլատրելի սահմաններում, թե ինչպիսի ռիսկեր կան։ Ինչ վերաբերում է շեշտադրումներին, համաձայնեք, որ նման հարցը առաջին հարցն է, որ հետաքրքրում է հանրությանը։ Հարձակման մտադրությունների, հնարավորության եւ այլն եւ այլն։ Եւ մեր խնդիրներն էր հնարավորության սահմաններում օբյեկտիվորեն եւ մասնագիտական տեսանկյունից գնահատել հարձակման հավանականությունը, ինչը մենք եւ արել ենք։ Ձեր ասած այդ օբյեկտիվ գնահատականները որակեցին որպես շարադրություն։ 13-րդ Հիմա հերքում է հարձակման անում պաշտպանության նախարարությունը, Վտանգ դուք նման վտանգ տեսնում եք, թե տեսնում ոչ, եք։ ճիշտ տվյալներով։ Հարցը արդյոք հարձակման հավանականությունը, այս պահի դրությամբ հարձակման հավանականությունը բարձր գնահատելու համար անհրաժեշտ բոլոր փաստերի եւ ազդակների համախումբը բացակայում է, սակայն իրավիճակը արագ է փոխվում եւ մենք հետևում ենք իրավիճակին։ Հաջորդ հարցը։ Տիկին Գրիգորյան, Նիկոլ Փաշինյանը միշտ ասում է, որ Հայաստանի պետականության վտանգներ են սպառնում եւ ասում են, որ երկրներ կան, որոնք հա սպառնալիք են։ Դուք կարող եք բացի Թուրքիայից ու Ադրբեջանից ասել էլ որ երկրներն են, որ Հայաստանի պետականության, անկախության, ինքնաշխանության համար վտանգ են պարունակում։ Իմ պատասխանը ձեր հարցին, հարգելի Նարեկ, հնչում է հետեւյալ կերպ. Հայաստանի Հանրապետության անկախությանը եւ սուվերենությանը սպառնացող վտանգները գալիս են մի քանի երկրից։ Որոնք են այդ երկրները։ Հաջորդ հարցը։ Դա էլ է ոչ կոռեկտ հարցը, դա էլ է ոչ Հաջորդ հարցը։ կոռեկտ Դա իմ պատասխանն է, հարգելի լրագրողներ։ Սիրելի Մանրամասնում մենք վտանգը մեր երկիրը Դուք պետական բյուջեից, Հայաստանի հարկատուներից սնվող կառույցի ղեկավար եք եւ պարտավոր եք հանրության առաջ հաշվետու լինել։ Հիմա ընդ որում հսկայական գումարներ է տրամադրվում ձեր ղեկավարած կառույցին, որի Ես դուք արդյունավետությունը հարգելի քաղաքացիները ուզում լրագրողներ, են հասկանալ։ դուք Ինչով տվել է։ եք հարց, ես տվել եմ պատասխան։ Բայց պատասխան չկա այդտեղ, բովանդակություն չկա։ Ձեր բավարարման աստիճանը այլ խնդիր է։ Դուք որակումներ եք տալի, Գրիգորյան, ոչ կոռեկտ տիկին, է, կոռեկտ չէ, կան չէ, հարցեր։ Որակումներ տալի մեր հարցին։ Տիկին Գրիգորյան, այն պետությունները որոնք են եղել, որ 44-օրյա պատերազմի են նախապատրաստել Հայաստանի դեմ եւ եղել են ՀԱՊԿ անդամներ, կարող եք ասել։ Որպես ծառայության ղեկավար ես պատասխանատու եմ եւ իրավասու եմ խոսել այն ժամանակահատվածի վերաբերյալ, որի ընթացքում ծառայությունը գոյություն Դուք չեք ուսումնասիրել։ Մեր ուսումնասիրության, մեր ուսումնասիրության Դուք նայ մի եք եղել եւ Ներողություն եմ կարծում խնդրում, թույլ կտաք ես Չէ, չեմ պատասխանեմ։ թույլ չեմ տալիս, որովհետեւ Նարեկ, դուք թույլ չի պետք է տալիս։ դուք պետք է նաև որոշակի առումով հարգեք մեր Ես աշխատանքը։ խորը Դե դուք հարգանքով եմ դուք վերաբերում լրագրողների գնահատականներ եք աշխատանքներին։ տալիս մեր Ես գնահատականներ հարցերին, չեմ ոչ տալիս, կոռեկտ, ոչ չգիտեմ։ կոռեկտ եմ համարում այն հարցերը, որոնք ծառայության առանձնահատկությունները Հա, ավելի լավ է կոպտորեն չպատասխանեք, բայց վիրավորում գնահատականներ։ են։ Հիմա մենք ձեր Հիմա պատասխաններին, որ ձեր ասենք ոչ կոռեկտ է, ձեզ դուր կգա դա։ Իմ պատասխանները կարող են ձեզ չբավարարել մանրամասների Հա, բայց մենք բացակայությամբ գնահատականներ չենք պայմանավորված։ տալիս, խնդիրը Ես դեռ է։ որակումներ չեմ տալիս։ Դուք շատ եք Այլ հա, ձեր Տիկին Գրիգորյան, պատասխանները ձեզ։ Իմ պաշտոնը ինձ չի փոխել։ Ես ծառայության խնդիրներն եմ կատարում եւ դրանով է պայմանավորված լրագրողների հետ շփման սահմանափակությունը։ Գրիգորյան, նշեցիք, որ այդ ժամանակ չի եղել արտաքին հետախուզական ծառայությունը, բայց հետագայում ուսումնասիրություններ կատարվել են իմ նշած հարցի վերաբերյալ։ Ծառայության առջև դրված խնդիրները չեն ներառում անցյալում տեղի ունեցած դեպքերի կամ փաստերի ուսումնասիրությունը։ Հիմա ՀԱՊԿ անդամ որևէ պետությունից Հայաստանի անվտանգության, ինքնիշխանությանը վտանգներ սպառնում են, թե ոչ։ Հայաստանի Հանրապետության անվտանգության, ինքնիշխանությանը սպառնացող վտանգների մասին ես պատասխանեցի, այն պատասխանն է, ինչ որ քիչ առաջ տվեցի։ Կարծես թե այլ հարցեր չկան։ Գրիգորյան, ես ունեմ էլի մի հարց, եթե կարելի է։ Վերջին հարց։ Հա, ինչ տվյալներ, ինչ տվյալներ ունեք այս օրերին Բաքուն պարբերաբար տեղեկություններ է տարածում կրակոցների մասին։ Ես քիչ առաջ պատասխանեցի այդ հարցին։ Հա, հարձակման հավանականության հետ կապված իմ պատասխանը կրկնեմ, դա հարձակման հավանականությունը բարձր գնահատելու համար անհրաժեշտ բոլոր ազդակների եւ փաստերի համախումբը այս պահին բացակայում է։ Շնորհակալություն։